Բարի լույս, սիրելիներ, ինչ ունենք մենք Աստծուց, որ մեզ առաջնորդում ու շարժում է մեզ այս կյանքի մեջ։ Գիտեք, իրականության մեջ, երբ ասում են մարդը ստեղծվել է Աստծո պատկերով և նմանությամբ, ես հասկանում եմ, որ Աստծուց մաս ու բաժին կա մեր մեջ տրված։ Առավել ևս մկրտության պարագային, երբ մարդը Սուրբ Հոգով է հարստանում, երբ Սուրբ Հոգու շնորհներն են սկսում գործել իր կյանքի մեջ, ամեն դեպքում մեր մեջ Աստծուց մաս ու բաժին կա։ Այդ դեպքում ինչու մարդը կյանքի չի կոչում այդ ամեն ինչը։ Որովհետև շատ դեպքերում մենք չենք անդրադառնում, որ մենք Աստծուց մաս ու բաժին ունենք։ Տեսեք, ընտանիքներում զավակները նայում են իրենց ծնողներին և սկսում են շարժվել իրենց ծնողների նման։ Որդիներին ասում ենք, որ նմանվել են հայրերին, անգամ խոսելաձևը կամ շարժուձևը ամբողջությամբ հորն է կամ մորն է։ Ինչու է այդպես, որովհետև որդին սիրում է իր ծնողին և փորձում է ընդօրինակել իր ծնողից, այլ տարբերակ չունի։ Քրիստոնյական կյանքում նույնպես այդպես է։ Այս մասին մեզ խոսում է սիրելիներ Հովհաննես Սարաքյալը իր առաջին նամակի 3-րդ գլխի մեջ։ Աստծուց ծնված ամեն ոք մեղք չի գործում, որովհետև նրա սերմը մնում է նրա մեջ, չի էլ կարող մեղանչել, որովհետև Աստծուց է ծնված։ Սրանով են միմյանցից տարբերվում Աստծո որդիները և Սատանայի որդիները։ Ամեն ոք, ով արդարություն չի գործում, Աստծուց չէ, և նա, ով չի սիրում իր եղբորը։ Ուրեմն, սիրելիներ, գեղեցիկ մի հատված, նրա սերմը մնում է նրա մեջ, չի էլ կարող մեղանչել։ Ուրեմն, Աստծուց սերմնահատիկ կա մեր մեջ տրված, ի սկզբանե, սիրելիներ, և մեր առաքելությունն այդ սերմնահատիկին կյանք տալ, աճեցնել, ծլեցնել, որպիսի մեծանա և ծառ դառնա մեր անձերի մեջ, աստվածային ներկայության վկայությունն այդ սերմնահատիկը։ Դրա համար էլ շատ դեպքերում ասում են «Նա իր դիմացինիդ և նրա մեջ տես Քրիստոսին»։ Այսօրվա խորհուրդը, սիրելիներ, մեզ այս է սովորեցնում, հիշեցնելով, որ մեր մեջ կա Տիրոջից սերմնահատիկ։ Եվ եթե մենք այդ սերմնահատիկին ուշադիր ենք լինում, խնամում ենք, այդ սերմնահատիկը մեզ դարձնում է աստվածային, Աստծուն նման, որովհետև Տերը մեր հայրն է, և մենք ում պիտի նմանվենք, եթե ոչ մեր ծնողին։ Աստված թող մեզ շատ օրհնի իմաստություն տա, որպեսզի միշտ կարողանանք Տիրոջ ճանապարհներով քայլել և չմոռանանք մաս ու բաժին ունենք Աստծուց մեր անձերի մեջ։ Աստված օրհնի ամենքիս։